Բարևին սիրելի ընկերներ, ամանորի նախաշեմին ուզում եմ շնորհակալություն հայտնել վստահության, աջակցության և այսքան ժամանակ ինձ հետ լինելու համար։ Ընդունեք իմ ամենաանկեղծ շնորհավորանքները գալիք տոնի կապակցությամբ։ Թող 2023 թվականը լինի հաջողակ և բարեկեցիկ ձեզ համար։ Իսկ ձմեռային կախարդական արձակուրդները բերեն շատ ուրախություն, սեր, բարի և ջերմ շփում ձեր ընտանիքների հետ։ Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, բարեկեցություն, ձեռք բերումներ և ամենօրյա լավ տրամադրություն։ Եվ հիշեք, որքան էլ վատ վիճակում հայտնվեք, միշտ էլ մի անկյունում լույս կա։ Ընդհանրապես պետք է դա նկատեք և գնաք դեպի դա։ Եվ որքան կարող եք, շատ ժպտացեք։ Ես վստահ եմ, որ դուք կկարողանաք դա անել, ինձ հետ, թե առանց ինձ։ Միշտ ձեզ հետ, ձեր Արմինեն։